Արդեն 3 տարի է Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության հյուպատոսարանի նախաձեռնությամբ հայ եւ մեքսիկացի համայնքների միջև համագործակցության հստակ ծրագրեր են իրականացվում։ Մեքսիկացի գործարարները հետաքրքրված են հայկական ապրանքներով, նրանք չեն բացառում, որ մեկ օր ներդրումներով հանդես կգան նաև Հայաստանում։ 3 տարի առաջ Լոս Անջելեսում ստեղծվեց հայ-մեքսիկական աշխատանքային խումբ, որի հիմնական նպատակը երկու համայնքների միջև համագործակցության ընդլայնումն ու համատեղ ծրագրերի իրականացումն է։ Տնտեսական, մշակութային եւ կրթական ծրագրերի միջոցով կողմերը ակնկալում են առավել սերտ համագործակցություն հաստատել երկու համայնքների միջև։ Մեքսիկյան համայնքը հարավային Կալիֆոռնիայում, գիտենք, գրեթե մեծամասնություն է կազմում, որի տնտեսական, քաղաքական գործունեությունը հսկայական ազդեցություն է թողնում Միացյալ Նահանգների առաջին տնտեսության եւ աշխարհի 7-րդ տնտեսության վրա։ Անցած 3 տարիների ընթացքում համատեղ մի շարք հաջողված ծրագրեր են իրականացվել։ Այժմ կարծեմ որակական նոր փուլ է մտնում, երբ որ թե հայ եւ թե մեքսիկացի գործարարները փորձում են միմյանց շուկաները ներթափանցել։ Հերթական հանդիպման ժամանակ կողմերը հանդես եկան հայ-մեքսիկական տնտեսական խորհուրդ ստեղծելու առաջարկով։ Հայ եւ մեքսիկացի գործարարները հետաքրքրված են միմյանց շուկաներով, նրանց համոզմամբ փոխշահավետ գործակցության բոլոր նախադրյալները առկա են։ Վաճառել հայկական ապրանքները, հայկական ծառայություններ, հայկական բրենդերը, մեքսիկական շուկան մի նիշա է հարավային Կալիֆոռնիայի շուկայում, որն իր առաջարկն ու պահանջարկի այսպես օրենքներն ունի եւ պատրաստ է նոր առաջարկի եւ մենք էլ առաջարկելու բան ունենք։ Հյուպատոս Գրիգոր Հովանիսյանի խոսքերով այս համագործակցության արդյունքում հայկական ապրանքները ներկայացված կլինեն մեքսիկական շուկաներում։ Մեծ 23-ի անդամ Միացյալ Նահանգների հետ ազատ առևտրի ռեժիմ ունեցող Մեքսիկան կարող է հաջող գործընկեր լինել նաև Հայաստանի համար։ 110 միլիոն բնակչություն ունեցող շուկայով Մեքսիկան կարող է նպաստել հայկական բիզնես միջավայրի զարգացմանը։ Ի դեպ, առաջիկայում Հայաստանի Հանրապետությունը մշտական դիվանագիտական ներկայացուցչություն կունենա Մեքսիկայում։ Լոս Անջելեսում Մեքսիկայի հյուպատոսը վստահ է, որ հայկական ապրանքները մեքսիկական շուկայում մեծ պահանջարկ ունեն։ Interesting. Հայ եւ մեքսիկացի համայնքները շատ ընդհանրություններ ունեն։ Լոս Անջելեսում երկու համայնքներն էլ մեծ են ու ազդեցիկ։ Նմանօրինակ հանդիպումները առավել կխորացնեն հարաբերությունները կողմերի միջև։ Մենք անչափ կարևորում ենք երկու համայնքների միջև տնտեսական կապերի խորացումը։ Մեքսիկացի խոշոր գործարարները հետաքրքրված են հայկական ապրանքներով, չի բացառվում, որ ապագայում նրանք ներդրումներով հանդես կան նաև Հայաստանում։ Մեքսիկացի գործարարները արդեն փորձել ու համոզվել են հայկական ապրանքները մեծ պահանջարկ ունեն մեքսիկական շուկաներում։ Ես անչափ կարևորում եմ հայ համայնքի հետ հարաբերությունների խորացումը, անհրաժեշտություն կա օգտագործել առկա ներուժն ու զարգացնել համատեղ բիզնես միջավայրը։ Մենք ուրախ կլինենք մեր շուկաներում ներկայացնել հայկական ապրանքներ։ Ես ավելի քան 30 տարի է զբաղվում եմ գործարարությամբ, անչափ կարևորում եմ հայ համայնքի հետ համագործակցության ընդլայնումը։ Հայ գործարարները նույնպես մեծ ակնկալիքներ ունեն այս համագործակցությունից։ Արտակարգ կարևոր է։ Ես այս փորձառություն ունեմ վերջին 40 տարիների, որը գործս է, եւ այս օրը շփվում եմ իրենց հետ։ Իհարկե վերջին 30 տարիները հատկապես լատինո մեքսիկացիները մեծամասամբ, որը կազմելու են 2020-ի թվի մեծամասնություն Միացյալ Նահանգների, շատ կարևոր է շփվել լատինո ժողովրդի հետ եւ ունենալ այսպեսի հանդիպումներ։ Ի նշան բարեկամության եւ համագործակցության ընդլայնման երկու երկրների հյուպատոսները փոխանակում են մեքսիկական տեկիլան ու հայկական կոնյակը։ Արմենիա Ամիրյան, Ռոբերտ Խաչատրյան, Armenia Ռուսական Գերություն, Միացյալ Նահանգներ։